Մարդկանց երեք տեսակ, որ երբեք չեն հասնում հաջողության։ Առաջին խմբի մարդկանց ես անվանում եմ կախարդական փայտիկի գերիներ։ Այս տեսակի մարդիկ այն մարդիկ են, ովքեր որ փնտրում են ամեն ինչում արագ լուծումներ, շատ արագ լուծումներ։ Փնտրում են ինչ-որ գաղտնիքներ, կախարդական կոճակներ, իսկ երբ պարզում են, որ արդյունքների հասնելու համար պետք է աշխատել, ամեն ինչ թողնում են ու շարունակում կախարդական փայտիկի գտնելու իրենց ճանապարհը։ Երկրորդ տեսակի մարդիկ մոտիվացիայի գերիներն են։ Այս խմբի մարդիկ ունեն հրաշալի գաղափարներ, ունեն տաղանդ, բայց անընդհատ սպասում են մոտիվացիային։ Մի օր ունեն մոտիվացիա, հրաշալի կերպով աշխատում են, բայց հաջորդ 10 օրում չունեն մոտիվացիա եւ նման տեմպով շատ դանդաղ են առաջ գնում։ Արդյունքում, չտեսնելով վերջնական արդյունքը, հիասթափվում են եւ էլի մնում ճանապարհի կեսին։ Եւ երրորդ խմբի մարդիկ, ովքեր անընդհատ սպասում են իդեալական պահի։ Հիմա չեմ կարող, երևի մյուս տարի, դեռ պատրաստ չեմ, դեռ չունեմ բավարար գիտելիքներ։ Անընդհատ փնտրում են պատճառներ, որպեսզի հետաձգեն անելու այն, ինչ միշտ ցանկացել են։ Դրա հետևում իրականում վախն է չհաջողելու։ Հաջողության հասնելու համար չպետք է վախենալ անելու այն, ինչ միշտ ցանկացել եք, չսպասել իդեալական պահի, չգնալ մոտիվացիայի հետևից, այլ կանոնավոր աշխատել եւ չփնտրել կախարդական կոճակներ։